Մենք գտնվում ենք մի երկրում, որտեղ սահմանադրական կարգ այլևս գոյություն չունի, որտեղ չկան սահմանադրական ազատություններ։ Ունեցվածքի սեփականության իրավունք գոյություն չունի, գործող վարչապետը ասում է բոլորին սնանկացնելու եմ։ Հայաստանում չկա խոսքի ազատություն արդեն, մարդկանց դատարաններով զրկում են խոսելու իրավունքից դատարանների միջոցով։ Հայաստանում չկա խղճի ազատություն, որովհետև գործող վարչապետը որոշում է ով պետք է լինի կաթողիկոս, ով չպետք է լինի կաթողիկոս։ Հայաստանում չկա անմեղության կանխավարկածը եւ գործող վարչապետը հրահանգներ է տալի ում բռնել, ում չբռնել, ում ասֆալտին պառկացնել, ով է պետական դավաճան եւ իրավապահ համակարգը դա կատարում է։ Այս ամենը մենք կարանք շատ երկար թվարկել, բայց մենք պետք է հասկանանք, Հայաստանում այլևս սահմանադրություն չի գործում եւ մեր հիմնական խնդիրը սահմանադրական իրավունքների վերականգնելն է։ Սա է համար 1 քաղաքական խնդիրը եւ Հայաստանի քաղաքացիները պետք է հասկանան, որ մենք անօրինական երկրում ենք գտնվում։ Մենք ապրում ենք մի երկրում, որտեղ արդեն բռնապետություն է եւ այդ բռնապետությունը ունի արտաքին հովանավորներ։ Հովանավորներից մեկը այսօր Երևանում է Ֆոն դեր Լաեն ազգանունով մի կին, որը այս ամբողջ անօրինականությունները ներկայացնում է որպես դեմոկրատիայի պահպանություն։ Մենք անազատ երկրում ենք գտնվում, մենք ապրում ենք բռնատիրական երկրում եւ այսօրվա քաղաքական միակ օրակարգը սահմանադրությունը վերականգնելն է։ Քաղաքական պայքարը պետք է գնա սահմանադրական երկիր նորից դառնալը։ Հիմա ձեր ակցիան ինչպես եք պատրաստվում շարունակել, որովհետև այստեղ սև բերետավորների պատ են իրենք շարել ու չեն թողնում առաջ գնալ դեպի կառավարություն։ Սև բերատավորների դեմ մենք բնականաբար ոչինչ չենք կարող անել։ Մենք միայն կարող ենք դիմել մեր հասարակությանը, բացատրել, թե ինչ երկրում ենք մենք գտնվում եւ ինչ քաղաքական օրակարգ է մեր առաջ։ Քաղաքացիները պետք է դա հասկանան եւ նաեւ իրենք չպետք է խաբնվեն դեմոկրատիա կոչվածին, որովհետեւ այն դեմոկրատիան, որը մեզ առաջարկվում է, դա դեմոկրատիայի ավարտն է եւ իրեն դեմոկրատական կոչվող Եվրոպական միությունը այսօր ոչնչացնում է դեմոկրատիայի վերջին նմուշները Հայաստանում աշխարհաքաղաքական նպատակներից ելնելով։ Մենք չպետք է խաբնվենք այդ ամենին, մենք պետք է հասկանանք, որ մեր խնդիրները մենք ենք լուծելու, որևէ բողոք որևէ մեկին մեզ չի օգնի, իսկ այսօրվա ակցիայի նպատակը այն էր բացել դեմոկրատիայի անունից հանդես եկող այդ մարդկանց իրական դիմակները։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։